Ակնաբերը հանձնելու չէտո կա երկիրը հանձնել օրինակի համար։ Շունիկը հանձնել է, բաներն ընդունել ենքան բանկա։ Այդ ամեն անգամ ժորտի թվա որ սա վերջա, վերջը չի, Նիկոլը որ մնաց վերջ չկա։ Այս օպերան էլ անցնել ու Նիկոլը որ մնաց։ Պարոն Պապյան, ուղղակի նշում եք Նիկոլի միջոցով ինչ որ բաներ են անում, բայց չեք ասում ինչ անվտանգային հարցեր։ Ես չգիտեմ ինչ որ բան, չեք կարծում, որին զեկուցվում են ամբողջ աշխարհը, թե ինչ որ բաներ պետք է արվի։ Կան բաներ, որ գնում է աշխարհական միջին արևել, գնում է, նայեք, գնում է միջին արևելքում նոր աշխարհակարգի ստեղծում։ Այն աշխարհակարգի, որը կիսատ մնաց 1920-21 թվականներին, սառեցվեց այդ վիճակը, հիմա գնում է ապա սառեցում, որի հետևանքով հսկայական բախումներ ու կոնֆլիկտներ են գնում։ Այստեղ էլ եմ ասել, կրկնում եմ, Հայաստան հաջորդը կարող լինի շահողների թվում, կարող լինի կորցնողների թվում։ Մենք ամեն ինչ անում ենք, որ միայն մեզանից չէ, բայց նաև մեծապես մեզանից, նաև հազար ու մի բաներից, նայեք, սա մի հատ երկար հավասարում է, որի մեջ փոփոխական է, ասենք, ամեն մի թվանշան անընդհատ փոխվում է։ Խոսածս իսրայելա-պաղեստինյան կամ իսրայելա-համասի պատերազմը այդ փոփոխականներից մեկն էր։ Երբ որ դա փոխվում է, վերջնարդյունքը փոխվում է, չէ՞։ Այսինքն, ու անընդհատ այս բանի մեջ է։ Եթե մենք լինեինք կարգին երկիր, մենք ունենայինք համապատասխան մասնագիտական ինչ-որ հետազոտական կենտրոններ, ոչ թե այդ մարդիկ մեր բյուջեից փողեր կստանային Նիկոլին գովալու և Նիկոլին քննադատողներին հայելու համար, ոստիկանության այս հսկայական թվի փոխարեն այդ կեսի աշխատավարձով մենք մասնագետներ կվերցնեինք, որոնք ճիշտ քարոշություն կիրականացնեին, աշխատանքներ կիրականացնեին պետականազուրկ ժողովրդների հետ տարածաշրջանում, Հայաստանը կդառնար այդ ամբողջի դրոշակակիրը, որով ինքը կկարևորվեր, կուննար բացառիկ կարևորություն, որտեղ ինքը իր ձեռքում կուննար լծակներ և խնդիրներ չկա։ Դե մենք էլ անում ենք այնքան, ինչքան, այսինքն հնարավորություններ ունենք որպես ընդդիմություն, որևէ իշխանական լծակներ չունեցող մարդիկ և նաև 20 ժամ աշխատելու ունակ մարդիկ, ոչ ավել, օրական 20 ժամից ավել աշխատել չի լինում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։